գնահատական կտաք Նոր Նորքի թաղապետի պահվածքին եւ այն հանգամանքին, որ նա շարունակում է պաշտոնավարել։ Ես համարում եմ, որ շատ վատ միջադեպ է տեղի ունեցել եւ համարում եմ, որ իհարկե պաշտոնյան պետք է զսպի իրեն, չնայած ակնհայտ սադրանքներին, ակնհայտ նպատակին այդ սադրանքը իրականացնելու, եւ կարծում եմ, որ հարցը գտնվում է Հանրապետություն կուսակցության դաշտում, դա պետք է իրենց որոշումը նաեւ լինի, եւ կարծում եմ իրենք արդեն իրենց հայտարարությունը արել են, մնացածը քաղաքապետարանի եւ Հանրապետություն կուսակցության դաշտում է գտնվում, իսկ Պարոն Սիմոնյանը շարունակի պաշտոնավարել։ Ես չեմ ես իր կերպ կվարվի ցանկացած հայտահամար, ինչպես որ ինքը վարվեց, դուք օրինակ նման կերպ կվարվեք։ Դե, գիտեք ինչ, ես չեմ ուզում ընդհանրական որևիցե բաներ ասել եւ կրկնում եմ, շատ իրոք շատ դժվար է այս իրավիճակում, երբ որ խոսքի ազատությունը հաճախ խառնում են լկտիության, լպիրշության, ամենաթողության հետ, շատ դժվար է ինքնատիրապետության զբաղվելը, բայց պետական պաշտոնյան պետք է այդ ինքնատիրապետությունը ունենա, իսկ երբ որ չի լինում, պետք է համարձակություն ունենա ներողություն խնդրելու կամ, չգիտեմ, ինչ որ ձևով կամ ինչ որ։